nor tare scăzut, menținem un ent mod iar sun amuznatul zui. Ce dites? În ciu mers zuiere vorosul men amuznanan hens nor tare vașemi. Iev nu pică amenai de ce amuznatuneli nor tare vașemi. Iev amenajate Peter White as nieretin. Terende. Neșanatuneli iev amuznatuneli hens ajamanac. Menț hens ajamanac iec menț ban urajai cagu menț ha. Apesor an în ciu vor arvume nahor tarum menț ihar tian tascu menț amuznanum. Baiți amenaj շատ հա արդյունքը գալիս է դա մեզ թիվը գալիս է հենց այդ նոր տարվա եւ տրենդեզի օրերին նույնը այս տարի տեղ ունեցավ այնպես որ մենք ուրախությամբ կարող ենք ասել որ դա մոտավորապես մոտ 30-32 զույգ մենք ունեցել ենք այ հենց Peter var ամսին, այնպես որ սպասում ենք հիմա նոր մեր զույգերին, նոր ամուսնություններին, նոր հարսանիքներին, հիմա ընթացքի մեջ են, ու տեսնենք ոնց է, օրինակ իսկ դեկտեմբերին, օրինակ մենք ունեցել ենք, շատերը ամուսնանում են, դա ասենք ընտանիքավան մոռանում են, մեր մասին, այլ ինչ ճիշտ ոչ թե մոռանում են, դա լրությունը դա մեզ համար լավ նշան է, այսինքն իրանց մոտ ամեն ինչ լավ է, իսկ օրինակ դեկտեմբերին մեր ամուսնացած զույգերից մեկը աղջիկը կինը զանգեց, ասեց ես զանգել եմ ուղղակի ձեզ այնց նորից շնորհակալություն հայտնեմ, որ դեկտեմբեր 5-ին մենք բալիկ ենք ունեցել, տղա ունեցան, դա այո, ասեց ու դա իմացեք, որ դա հենց ձեր զասլուգան է, որովհետև ինքը արդեն 40-ի մոտ էր այդ աղջիկը, շատ սիրուն, շատ հիր, շատ գրադի այդ աղջիկեր ուներ ինքը առաջին ամուսնություն, ինչ-որ անհաջող էր, ու երկրորդ, ու ինքը որ դիմեց արդեն մեզ, այդպես էր ստացվել, որ ինքը հուսահատ էր, ասեց ես, այո, ինքը ուներ լավ աշխատանք, բավական կայացած էր, ինքը լավ կրթություն, լավ ամեն ինչ, լավ ընկերություն եւ այլն, բայց չէր ստացվում անձնականը։ Եվ երբ որ ինքը մեզ դիմեց, ասեց ես արդեն հասկանում եմ, տարիքս արդեն բավական մեծ է, ես նույնիսկ չեմ, ուղղակի սա փորձ է իմ համար, եւս մի, այո, եւս մի փորձ։ Ու ստացվեց, դիտեք, ճիշտ է մի անգամից չէ, բայց մեկ տարվա ընթացքում մենք իրեն կարողացանք, մի տարի անցել է մոտավորապես մի քանի պապիկաններից ծանոթացնելուց հետո, ստացվեց ամուսնացան, բավական լավ տղամարդ է, իրանց մի 7-8 տարի մեծ էր, ինքն էլ միջ այդ ուներ անհաջող ամուսնություն, ցավոք, և հիմա իրանք, ու այդ տղամարդը մոտ երկու աղջիկներ են, ու ինքը ասում է, ես երազում եմ, որ ամուսնանանք ու մենք ունենանք մի տղա, ու հիմա այդ աղջիկը մոր զանգեց, ցավոք անուններ իրանքում ասել են, հարցի եթերով, զանգեց, ասեց, բա դեկտեմբերին ունեցան, բան, ասում եմ, ինչ ունեցան, տղա, ոնց որ ամուսինը սուզում է, այնպես որ պատվերով է ստացվում, այո, պատվերով, պատվերով, երազանքները իրականանում են իսկապես, Իլանա, մեկ անգամ ես չնայած այս մասին շատ եմ խոսել, բայց ես ուզում եմ գալ այս կետից, որովհետև նրանք, ովքեր արդեն որոշումը կայացրել են, դիմել են, հասկացել են, որ դա լրիվ նորմալ է մեր ժամանակում, երբ շատ արագության այս դարում, հա, անընդհատ չես հասցնում հանդիպել, կամ գուցե քո հանդիպածների մեջ չկա այն մեկը, այն միակը, որը հենց քոնն է, որի հետ դու ուզենայիր կյանքդ կապել, կա գործակալություն, որի միջոցով կարելի է իրականում անունական կյանքը ինչ-որ առումով ծրագրել, փորձել ամենայն դեպս երջանկությունը գտնել. Ես վստահ եմ, որ մենք ունենք շատ հեռուստադիտողներ, որոնք, որ իսկապես այս խնդիրը կա, ունեն գուցե մասնագիտական ուղղություններ, շատ լավ աշխատանք կամ չունեն աշխատանք, սա նշանակություն չունի, բայց անձնական կյանքում ինչ-որ բան այն չէ, եւ գնալով այդ հույսը մարում է, ես ուզում եմ մեր հեռուստադիտողներին դիմել, ովքեր որ դեռ չեն գտել իրենց կեսին, կարծում եմ, որ հույսը այս դեպքում պետք չէ կորցնել եւ չի կարելի, երբեք չի կարելի կորցնել, այս դեպքում վստահ եմ, որ կարծում եմ, որ շատ-շատ էին օգտակար պիտի լինի այսօրվա մեջ զրույցը։ Իլոնա, սկսենք սկզբից, եթե կան մարդիկ, ովքեր կարող են գրանցվել, հա, կանայք եւ տղամարդիկ, ովքեր կարող են գրանցվել, ինչ չափանիշներ պիտի լինի, ինչ կերպ է ի վերջո գաղտնիությունը, որովհետեւ սա էլ մեզ համար, հա, մեր մի քիչ ազգային է գուցե, բայց սա կա, գաղտնիությունը, ինչպես է ապահովում։ Սկսենք այն բանից, որ մեր մոտ կարող են դիմել ցանկացած մարդ, որ արդեն չափահաս է, կարող է մեզ դիմել, բայց հիմնականում իհարկե մեզ մոտ գալիս են ավելի հասուն մարդիկ, նու աղջիկները մենք գրանցում ենք 24-25 տարեկանից բարձր, իրանք այդ
տարիքին, նույնիսկ մամաների հետ են գալիս, պապաների հետ են գալիս, հավատացեք, որ դա նորմալ է։ Եվ գալիս են տղաները, իհարկե ավելի փոքր տարիքում ուզում են, բայց մենք ցավոք տղաները 28 տարեկանից բարձր են գրանցում, որպեսզի իրանք արդեն կարողանան լուրջ այդ սիտուացիային նայել ամուսնությանը, այլ ոչ թե ժամանակ անցկացնել նպատակներ հանկարծ ու չունենա։ Դրա համար այսպեսի բան է, նեղանում են երբեմն տղաները, ինչի, բայց ես լուրջ, իսկական երևի կան տղամարդիկ, որ լուրջ ուզում են 24-25 տարեկան ամուսնանալ, ու Հայաստանում ամուսնանում են, բայց մեր փորձը ցույց է տվել, որ իրանք դեռ պատրաստ են, հոգեպես շատերը պատրաստ են այդ տարիքում ամուսնանալ, հենց դա է մեր, հենց դա դրա պատճառով մենք որոշեցինք, որ ավելի լավ է, թող մի քիչ ավելի հասուն լինի, որ հանկարծ խնդիրներ, թեկուզ աղջիկների հետ կապված խնդիրներ չառաջանան, այո, էլ աղջիկների շարերը ձերնելու են դառնում։ Հիմնական իհարկե մեր կաստյակը, դա 30-ից մինչև 40-45 տարեկան տղամարդիկ և կանայք, իհարկե ունենք նաև ավելի հասուն տարիքում ամուսնություններ, տոյս մեզ մոտ դինում են և 60 և 60 անց մարդիկ, ծավուկ 70-ի մոտ մեկ չեն գրանցում, բայ դինում են, ու այդ 70-ի մոտ տղամարդիկ, որ դինում են, իրանց ավելի շատ խնամող է, այո, անհրաժեշտ, իսկ սա մեր սիտուացիան չէ, որովհետև ցանկացած կին, նույնիսկ եթե ինքը 60-65 տարեկան է, ինքը դեռ ուզում է ամուսնանալ, և ինչու՞ չէ, 65 տարեկան է, ինքը կարա լիարժեք կյանքով ապրի։ Դրա համար հիմա հենց այսօր չեք արդացի 87 տարեկանում իր հեղինակած դիզայնով։ Արտասահմանում դա այնքան նորմալ է, իսկ մեզ մոտ այդ խելք մարդիկ ամաչելով են գալիս, բայց դա բոլորովին ամոթ չէ, մարդ ցանկացած տարիքում, իսկ ավելի հասուն տարիքում այդ միանակությունը ավելի սարսափելի է, ես դրա համար եմ ասում, ոչ մի ամոթ բան դրանում չկա, ցանկացած տարիքում մարդ երջանկություն ունենալու իրավունք ունի միանշանակ։ Եվ օրինակ մենք ունենք ամուսնացած զույգեր, որոնք որ այդ տարիքում չնայած տոկոսային հարաբերությամբ իհարկե երիտասարդները ավելի հեշտ են ամուսնանում, ավելի շուտ են ամուսնանում, մեծերը մի քիչ ավելի բարդ է, որտեղ իրանք արդեն ունեն իրենց բնավորության գծերը, որոնք որ չեն կարող, այո, որոնք չեն ուզում փոխել կամ չեն կարողանում փոխել, հա, ու ըստ երևույթի ասենք հանդիպումներից հետո իրանք հասկանում են, որ չէ, իրանք դեռ պատրաստ չեն դրանից հրաժարվել, հա, իրանց ինչ-որ պրիվիճկաներից, ու դրա համար դա տոկոսային հարաբերությամբ մենք ստանում ենք այն, ինչ որ ստանում ենք, երիտասարդները ավելի հեշտ են, ավելի շատ են ամուսնանում, քան ստե այդ տարիքում, բայց ես բայց բոլոր դեպքերում ունենք ամուսնացած զույգեր, օրինակ Կրասնադարից ունենք տղամարդ, որը որ 65 տարեկան էր, ու ինքը ամաչելով հիշում եմ զանգեց Կրասնադարից, ասեց, հայր իհարկե ինքը, զանգեց, ասեց, ես ամաչում եմ, բայց պետք է ասեմ ձեզ, ես ունեմ ընտանիք, ես ունեմ տղաներ, որոնք ամուսնացած են, ամեն մեկը իր կյանքով է ապրում, կինս մահացել արդեն 5 տարի առաջ, բայց ես դեռ նորմալ առողջ տղամարդ եմ, ինչու ես չեմ կարա, ինչու ես պետք է իմ երեխաների համար ոնց որ ծանրություն լինեմ, ես կարող եմ առանձին ապրել, ես ունեմ իմ փոքրիկ խանութ, ես ունեմ իմ փոքրիկ տուն, ես ուզում եմ առանձին ապրեմ իմ կնոջս հետ միասին, բայց ում ասեմ, ում դիմեմ, ինչ անեմ, հոմ տղաներից չեմ կարա ասեմ, ինձ կնիկ ճարել, այդպես հասկացեք, մենք իր համար տեղից Երևանից մի հրաշալիքին գտանք, իհարկե ընտրությունը ինքն է արել, ունենք ցանկացած մարդու համար, որը մեզ դիմում է, իրան ընտրելու հնարավորություն ենք տալիս, ոչ թե մենք ենք ընտրում, ես կուզենայի, որ դա շեշտումը դնեմ դրա վրա, մենք ոչ մեկին չենք ընտրում, ընտրությունը անում է սկզբից մեր մոտ, ընտրությունը անում է տղամարդան, իսկ հետո կնոջից հարցնում ենք, ասում ենք, եթե դուք ցանկանում եք այս տղամարդու հետ հանդիպել, նոր միայն կնոջ համաձայնությունից, թույլտվությունից հետո իր կոնտակտները փոխանցում են տվյալ տղամարդուն, այսինքն մենք ոչ մի բան չենք ընտրում ոչ մեկի փոխարեն, շատ կարևոր է, այո, այո, և ամենակարևորը կոնֆիդենցիալությունը, դա համար մեկն է մեզ համար, որովհետև սա Հայաստան է, սա այդ տրադիցիաներ, մենք շատ փակ երկիր ենք, այն առումով, որ տրադիցիա ունի երկիր ենք, հա, և մեզ համար կարևորը, որ հանկարծ մարդ չի մանա, մենք ունենք բազմաթիվ ամուսնություններ, որոնք որ իրենք ամուսնացել են, մեր մոտ մարդ են ուղարկել, բայց իրենք իրենց պատյասը իրենց ուղարկած մարկած, իրենք չեն ասել, որ ամուսնացել են մեր միջոցով, ու մեզ էլ ասում են, ասում հանկարծ չասեք էլի, որ մենք ասում ենք, խնդիր չունեք, կարևորը արդյունքն է,
մենք նույնիսկ կայք ունենք Arm Habit etcom, բայց այդ կայքում ոչ մի ինֆորմացիա մեր հաճախորդների մասին չկա։ Միայն մեր գործունեության մասին, մեր աշխատանքի մասին հա ինֆորմացիա գրանցման տեղ ունենք, այսինքն կայքում գրանցվել այսինքն։ Այսինքն այո, լինում են մարդիկ, որոնք որ այս կամային պատճառով իրենք չեն կարողանում մեզ հետ կապնվել կամ թեկուզ դրսից ենթադրենք, հա, որտեղ սփյուռքահայերը մենք բազմաթիվ ունենք ամուսնություններ նույնիսկ սփյուռքահայերից։ Սփյուռքահայերը, բայց գիտեմ, որ օտարազգիներին չեք գրանցում, հա։ Չէ, մեր մոտ գիտեք, մեր սպեցիֆիկան հենց դա է, որ մենք ուզում ենք ստեղծել հայ ընտանիքներ։ Այո։ Որպեսզի բարձրացնել դեմոգրաֆիա ճյուղերը մեր Հայաստանի, դրա համար չէ, մեր մոտ հիմնականում հայերն են, եւ շատ սփյուռքահայեր կան, որոնք որ ցանկանում են ծանոթանալ եւ ամուսնանալ հենց հայ աղջիկների, հայ կանանց հետ։ Ու այդ առումով մենք ունենք բազմաթիվ ամուսնություններ, հենց բանօրինակ Կանադայից են ամուսնացել սփյուռքահայ, ասենք բավականին ինքա պաշտոնյա է։ Կազալես բա թվում է, որ ինչ արավեն, որ իրեն հա պաշտոնյա մարդ է, ինքը կարա իր շրջապատից է գտնել իր համարքին, բայց եթե կուտեսեք, որ այդ խնդիրը անկախ պաշտոնից, անկախ կրթությունից, անկախ տարիքից, այո, բոլորի մոտ այդ խնդիրը կա, կարա լինի։ Օրինակ մենք ունենք զույգ, տղամարդ ունենք, եկել էր Իսրայելից, հայ տղամարդ, տղամարդ է, տղա, 31 տարեկան, 2 տարի առաջ ինքը մեզ դիմեց, մեզ փոչուր-մոչուր տղա էր, ասեց, բանից կուզանայեմ Հայաստանից, լավ աղջիկ, փոչուր-մոչուր աղջիկ ինձ մոտ եկել ու իրանց էր լեզով էլ ասում այս փոքահայերը, միակ սիմպատիչներ աղջիկ ունեի, 26 տարեկան, ծանտ, ասում եմ, ու ինքը ընտրում է հենց իրան, ասում եմ, ճիշտ ասած ես երեխայի մոտ խնդիր կա, երեխան բան սրտի արատ ուներ, աղջիկ, սիրուն աղջիկա շատ, ոչ մի մեծ սրտի արատ, ու իրանք հենց սկզբից են դրա մասին ասել են, մենք ասացինք, մենք կփորձենք, երբ որ այդ աղջիկը գրանցվում էր, ասացինք մամայի հետ էլ եկան, ասացինք մենք կփորձենք, բայց ոչ մի բան չենք խոստանում, հիմա այդ տղային մենք պարտավոր ենք իհարկե ասելու, որ այդ խնդիրը կա, այո։ Եկեք ինքը ինչ պատասխանեց։ Ասացի մենք իրար հետ կհանդիպենք, եթե ամեն ինչ լավ լինի, եթե մենք իրար սիրենք, ես իրան կտանեմ Իսրայել, ու իր սիրտը կվիրահատենք, ու ամեն ինչ լավ կլինի։ Հավատացեք, որ այդ տղան իր ասացի տերևով, իրանք սկսեցին հանդիպել, ամեն ինչ նորմալ է։ Իրանք ոնց որ ստեղծված լինեին իրար համար, լինի ջան, հավատացեք, երբ իրանք արդեն որոշում էին, արդեն վիզայով բան պատրաստում են, ԶԱԳՍ-ով միջած ասում են, ամեն ինչ օրինական, իրանք ամուսնացան, այստեղ գնացին արդեն Իսրայել, դրանից հետո մեր կապը խզվեց իհարկե, եւ մի բուկվալը անցավ 2 տարի, այս քանի ժամանակ, 1 ամիս առաջ, մեկ էր Facebook-ով իրան դերեց այստեղ մի հատ իր ընկերը, ընկերը բագրեց, «Վայ Նունե ջան, ո՞նց են, բան ասեմ, ո՞նց են մեր ջահենները, բա չեք ասում, բա շատ լավ է, օպերացիան արեցին, ամեն ինչ նորմալ է, հիմա իրանք բալիկ են սպասում»։ Պատերազմում է երջանկություն։ Ու ուզում եմ ասեմ, այդպես ենք, մենք ասենք մեր ամուսնացած զույգերի մասին, այդպես ենք ինֆորմացիա ունենում, որ թեկուզ որոշ ժամանակ անց, բայց բոլոր դեպքերում լրության, եթե լրություն է, եթե ամեն ինչ բանը ձենձուն չկայացնի, ուրեմն դեպքում ամեն լավ է, այո, շատ լավ է, շատ կարևոր է, եւ այդ այսինքն փաստորեն կարող են գրանցվել armhappy.com կայքում, կարող են գրանցվել։ Ես ուզում եմ այս դեպքում բացառություն անենք նաև հեռուստահամարը, հա, որովհետև շատ-շատերը գուցե այս պահին հարմար չի կամ դժվարանում են ավելի մեծ տարիքում եւ այլն, հեռուստահամարը, որով կարելի է զանգահարել 010-57-60-06, սա փաստորեն երջանկության գաղտնիք ամուսնական գործակալության հեռուստահամարն է, կարելի է զանգահարել նաև գրանցվել, այո, հա, ինչ պարտադիր, այսինքն կետեր կան, որ պիտի պարտադիր լինի գրանցվելու համար, ասենք տարիքային սահմանափակումը նշեցինք, ահա, նույն բոլորը պետք է մեզ մոտ ներկայանան անպայման անձնագրով, որպեսզի անձնահաստատուկ պաստաթուղթը անպայման հետ լինի, դա բացառում է այն սիտուացիան, որ մարդը ինչ-որ ուրիշ անունի տակ մեր մոտ գրանցվի, ինչ-որ տարիքը խափի, ստի, թեպետ ես հավատացեք, որ մեր պրակտիկայից ելնելով եմ ասում, մեր մոտ աշխատում են հոգեբաններ, հա, պրոֆեսիոնալներ, չի եղել այդպեսի բան, որ մարդը գա, խափի, ստի, այ 7 տարվա ընթացքում, արդեն 8-րդ տարինը, միակ դեպքն ա եղել, որ տղան ինքը օրինական ամուսնացած չի եղել, ինքը մի ամիս
եղել է ոչ օրինական ամուսնության մեջ, նույնպես գրաշտանսկի, հա, բրա։ Եվ ինքը դրա մասին մեզ չի ասել, բայց principi ինքը սուտ չի ասել, ինքը օրինական ամուսնացած չի եղել, բայց բոլոր դեպքերում դա հետագայում էլի բացվեց, ուզում եմ ասեմ, մեր մոտ բոլոր դեպքերում տես բանը սուտը ցանկացած պայմաններ կբացվի, այսինքն մեր մոտ, դա դրա համար մեր մոտ ասենք ընդհանրապես հակառակ անկեղծանում են, ոչ թե ստում են, մարդիկ գալիս են, կիսվում են մեզ հետ, անկեղծանում են, իրանց պրոբլեմների մասին են պատմում, եթե ինչ, ես կուզենայի օրինակ աղջիկների մասին ասեի, բոլորը կիրթ, շատ գրաթ, ես շատ լավ աղջիկներ են գալիս, բայց խնդիրը, գիտեք որն է, որ բոլորը ուզում են պատրաստի տղամարդ, պատրաստի ամուսին. Իսկ աղջիկներ, եթեք անկեղծ լինենք, բոլոր, չէ որ, հա, ամուսնությունը դա աշխատանք է, դա ամենօրյա երջանիկ ամուսնությունը, ամենօրյա աշխատանք է, իսկ դուք գիտեք, որ կարելի է նաև, ասենք, տեսնել տղամարդու մեջ, տեսնել միջև ամուսնությունը, տեսնել տղամարդու մեջ այն կարևոր գծերը, որոնք որ ձեզ համար կարևոր են, օրինակ դա լինի աշխատասիրություն, դա լինի ազնիվ լինելը, օրինակի համար, հա, դա լինի սերը, որ ինքը սիրի ձեզ, ու մնացածը արդեն դու կարաս իրեն օգնես ոտի կանգնել, հա, հա, ինչ այո, այսինքն կա այդ խնդիրը իլոներում մեր ժամանակում հիմ ավելի շատ է, այսինքն բոլորն ուզում են ավելի ապահովված, այո, բոլորն ուզում են ավելի ապահովված, բայց իսկ տղամարդիկ, տղամարդիկ, նայեք, այն տղամարդիկ, որոնք որ իրանք ամենջով ապահովված են, հա, օրինակ ունենք մենք հիմա ենթադրենք Լիբանանից, եկա մեբլնի կահույքի ոչ թե արտադրություն, այլ զավոտ է եկա, ֆաբրիկա, ու ինքը դրա տնօրեն է, հիմա այդ մարդը, գիտեք, ինչ ուզում է իրենց 20 տարի փոքր կին, հասկանում են, ու ցանկալի է, որ ինքը ամուսնացած չի եղել, հիմա, իսկ այդ աղջիկները, իրանք ասենք, փաստորեն ստացվում է, որ իրանք 30-35 տարեկան են, հա, իրանք ասում են, ես 20 տարի ինձ մեզ չեմ ուզում, բայց փաստորեն, ստեղ մենք գալիս ենք այն հակասությանը, որ եթե դու 30-35 տարեկան ես, ուզում ես քո տարիքի տղայի հետ ամուսնանալ, ուրեմն դու պետք է հարթվես այն բանի հետ, որ ինքը իր 35 տարեկան կարող է հելը դեռ միլիոնատեր չի դարձել, հասկանում եք, իսկ ինքը դա չի ուզում, ուրեմն ինքը ուզում է ամեն ինչ լինի, եւ երիտասարդ, եւ սիրուն, եւ հարուստ, եւ ամեն ինչ, այդպես չի լինում, զողուշկաները, այո, ցավոք այն ուրեմն պրինցիպ մալը նա շատ մի պլատայը, դա իրոք այդպես է, իսկ կարելի է ամեն ինչը ուրիշ ձևով անել, կամ դու ընտրում ես, հա, այո, հարստություն, եթե դու ուզում ես ընտրել, ապա դու պետք է հաշվես, որ ինքդ քեզից մեծ է, կամ էլ եթե ուզում ես ավելի երիտասարդ, ուրեմն դժվարությամբ հասեք ձեր այդ հարստության, այդ ամեն ինչին, ձեր բարիքներ, հասեք, ոչ մեկ չի ասում, որ մարդ պետք է վատ ապրի, եւն այո, լավ ապրի, բայց ստեղծեք միասին, ստեղ կամ ա գալիս հարցը, այսքան այս խնդիրը կա, այո, այս խնդիրը կա, ես դամը, ես հենց դիտավորյալ եմ դա հիմա ասում եմ աղջիկներին, դուք պետք է դա ընտրությունը դուք անեք, որպեսզի հետագայում ընտրեք ու մնաք այն վրացման ու ռազբիտովը կարույտը, հա, այդպես սա էլ ճիշտ չէ փաստորեն, իսկ ինչ վերաբերում է տղամարդկանց, հա, նշեցիր Իլոնը, որ եթե այսինքն ավելի կայացած տղամարդիկ են ընտրում են, ցանկանում են բնականաբար երիտասարդ, իսկ կան տղաների մեջ, տղամարդիկ կան տղաներ ավելի երիտասարդ միգուցե դիմողների մեջ, որոնք ուզում են կայացած հենց կանանց, հա, ավելի ապահովված, գիտեք ինչ, լինում են իհարկե այդպիսիներ, բայց դեռ մենք չմոռանանք, որ մենք հայ ենք, այսինքն կար է իհարկե մի երկու տարվա տարբերություն, ասենք կինը 2-3 տարի անց փոքր լինի, դա ոչինչ, դա նորմալ է, մեծ լինի, այո, դա ոչինչ, դա նորմալ է, հատկապես եթե ինքը կարա երեխա ունենա, այդպես այն տարիքում է, որ ինքը կարա երեխաներ ունենա, դա խնդիր չի հանդիսանում, բայց երբեմն լինում են սիտուացիաներ, որ ասենք կինը ինքը 40 անց է եւ ուզում է 30 քան տարեկան տղամարդու հետ ծանոթանա, իհարկե կար այդ տղամարդը իրան հավանի, սիրի, բայց դա մամաների խնդիր կա, մաման, մենք հայ ենք,
Mama միշտ էլ դեմ կլինի, то есть աղջիկներ, երբ որ մենք դա կհասկանանք, որ մաման կասի, դու բանը իմ տղան ես, ես չեմ թույլտա, որ դու 10 տարի ինձնից մեծ կնոջ հետ ամուսնանաս, երեխաներ չեք ունենա եւ այլն, մի խոսքով, այդպեսի բանը կա, դե ինչքան էլ մենք ասենք, չէ, դա այդպես չէ, բայց դա իրականություն է, որի հետ մենք ամեն օր principi առնչվում ենք, այո, ու հատկապես հաշվի առնելով, որ մեր մոտ երբեմն գալիս են մամաներ, երեխաների փոխարեն մենք ունենք բազմաթիվ ամուսնություններ, որ նույնիսկ երեխաները տեղյակ չեն, երեխաներն էլ ասում եմ 30-35 տարեկան, այսպես ակտիվ փաստորեն ծնողները, որոնք անհանգստանում են, այո, ծնողները անհանգստանում են, որ իրանց տղան կամ աղջիկը մինչև հիմա ամուսնացած չի, ցավալի փաստ է, իրանք ավելի ցավոտ են, գիտեք, տանը մամաները սարսափել ցալացում են նույնիսկ, եւ իրանք ասում են, խնդրում եմ մի ձեւ օգնեք մեզ, այն դեպքում մենք արդեն այս տրագեդիա ենք արդեն մշակել տարիների ընթացքում, ստեղ արդեն ուրիշ ձեւ, ստեղ մենք ներկայացնում ենք, օրինակ տղամարդ ենք ամուսնացրել 39 տարեկան, պատճառեք ֆիրմայի տնօրենը ոչ մի սիմպաթիչն է, բոլով կապուտաչա տղա, չի կարողանում իր ընտրությունը անել, ոչ թե չի ուզում, չի կարողանում իր չի հասցնում ժամը, դա ինքնին է տաս, մամային է տեր ասում, ասում էր գալիս է ժամը 10-ին տուն, 11-ին, այդ երբ ինքը իր անձնական կյանքը դասավորի, այդպես, իսկ այդ դեպքում մենք ասում ենք, մաման ասենք ասեց, օրինակ տվյալ պարակայում ասեց, մի հատ լավ աղջիկ կա իմ ուսանողներից, ինքը դասախոսքին էր, իմ ուսանողներից այն մի հատ այս սիմպաթիչն աղջիկա նկարը ցույց տվեց, ես էլ հեռախոսի համար զանգի, մի հատ այդ աղջիկա հետ հանդիպի, տղան զանգեց, իրանք սկսեցին հանդիպելը, դե բնական է մեր աղջիկն է, չէ՞, բայց տղան ոչ մի բանից տեղյակ չի, այդպես սկսեցին հանդիպել, ամեն ինչ նորմալ էր, ամուսնացան ու ունեն երկու բալիկներ, հասկանում եք, շատ դեպքում սա հենց այո, ես որ իսկ ինքը մինչև հիմա չգիտի, թե իրանք ոնց են ծանոթացել, թե ովը մինչև հիմա, то есть աղջիկա հետ այդ կնոջ, ում հետ ենք ամուսնացել, այդ աղջիկա հետ մենք նույնիսկ կապի մեջ ենք հիմա, բայց ինքը ասում է մինչև հիմա իմ ամուսինը տեղյակ չի, թե մենք ոնց ենք ծանոթացել, ինքը մինչև հիմա մտածում է, ես իրա մամայի ծանոթ եմ, ոչինչ թող այդպես է մտածի, դրա մեջ ոչ մի բան չկա, մեջ կա կարևոր արդյունքն է, արդյունքը փաստորեն ընտանիք զգացմունքի հիման վրա եւ արդեն փաստորեն հաջող, հա, երկու բարիկներ են ծնվել, այսինքն այս դեպքում մամաները ակտիվ են, կարելի ասել լինում, հայ մամաները շատ ակտիվ են, ես շատ ցավոտ եմ, ավելի շատ մամաներից է աղջիկների, երևի հավասար, ու հետ ներկայիս են, օրինակ տղաների մամաները ներկայիս են, ասում են, ես միշտ մտածել եմ, որ քանի որ ես տղաներ ունեմ, իմ մոտ այդ խնդիրը չի լինի, բայց փաստորեն ես ինչ սարսափելի բան եղավ, իմ երեխան 35-ը չի պսակվում, չեմ կարողանում պսակել, մի խոսքով էլ շատ իրոք ցավոտ են տանում իրանք, երեխաներից էլ ցավոտ, ավելի ցավոտ, շատ է դա, քիրե հայկական ամեն դեպքում, ինչքան էլ ժամանակ անցի, հայկական է տանը հատկությունները, ամեն մենտալիտետին միշտ զարմացնելու են աշխարհին, ինչքան էլ մենք ամենաժամանակակիցը դառնանք, միևնույն է, բաներ կա, որ պիտի պահպանվի, շատ շնորհակալ Միլունա, մենք 1-1.5 րոպեով ընդհատենք, գովազդային հոլովակն են դիտենք, հետո կվերադառնանք, նաև շատ հետաքրքիր է, որ այստեղ մտածողության ու կենսակերպի հետ կապված ճշգրտումները առաջարկում երջանկության գաղտնիքը գործակալություն, որտեղ արդեն բավական ժամանակ է գործում է յոգայի ստուդիան, մենք այս մասին էլ կխոսենք, սիրելի հեռուստատեսողներ, հայկական երկրորդ հեռուստատեսի եթերում միջև ուզում կինոնախագծի այսօրվա թողարկումն է, մեր տաղավարումը երջանկության գաղտնիք ամուսնական գործակալության և յոգա ստուդիայի տնօրեն Իլոնա Բավիշյանը, մենք հիմա ընդմիջում ենք, դիտում ենք գովազդային հոլովակներ, կվերադառնանք 1-1.5 րոպեից, ամեցեք։ 21-րդ դարում բազմաթիվ ընկերների լուսման արդյունավետ տարբերակ է լիարժեք շպիտը, մի փնտրեք հեռվում, քանի որ նրանք շատ մոտ են ձեզ, ավանդա, արտերկրում վերապատրաստված մասնագետներ, բուժման ժամանակակից մեթոդներ ու երաշխավորված արդյունքներ, որակի նոր սահմանված չափանիշներ, բազմաթիվ շնորհակալագրեր ու ոլորտի լավագույն մրցանակներ, վստահեք ձեր ադամները փորձառու մասնագետների, ավանդա, ատամնային իմպլանտացիայի մասնագիտացված կենտրոն։ Հաջողության անիվը հայտարարում է կարնանային հեռուստամարաթոնի մեկնարկը։
այս տարում խատա հաջողության անիվ և 200 նորագույն սմարտֆոններից ու 100 հեռուստացույցներից մեկը կարող է լինել հենց քոնը։ Հաջողության անիվ, տոնը շարունակվում է։ Լավագույն ընտրությունը ընտրություններից հետո։ Ընտրության ընտրությունը, Մայիսի 30-ին, ժամը 19-ին, ընդրում ենք գլամուրային չովաններին։ Բոլորս տեղի ընտրություններ։ Ես ինչ ընտրություններ։ Ես չեմ ուզում ընդեմ ձեր մաքստային ինտրություն, բայց աշխատի միջև ընտրությունները Սոկրատիչի ձեռում են Կլամուրային չովաններ, ձեր ճիշտ ընտրությունը, զոր, էլեգանտ, նորաձև, Sony Xperia X Dual, Android 7 օպերացիոն համակարգ, 3 GB օպերատիվ հիշողություն, 64 GB հիշողություն, 6 միջուկանի պրոցեսոր, 5 դյուրամանց էկրան, 23 մեգապիքսել տեսախցիկ, ամսական ընդամենը 12,600 դրամ, Մասցե Խանջյան 33։ Հաջողության անիվը հայտարարում է կարնանային հեռուստամարաթոնի մեկնարկը, այս տարում խաղը հաջողության անիվ և 200 նորագույն սմարտֆոններից ու 100 հեռուստացույցներից մեկը կարող է լինել հենց քոնը։ Հաջողության անիվ, տոնը շարունակվում է։ Եվ բացի դրանից, Լիլի ջան, մենք մտածում ենք, որ այո, իհարկե ընտանիքը դա շատ կարևոր է, բայց չէ՞ որ առողջությունը, եթե ինչքան էլ դու երջանիկ լինես, սիրված լինես, սիրես, եթե առողջության հետ ինչ որ որևէ խնդիրներ կան, ապա դա արդեն ոչ մի բան աչքի կոպիտ ասած չի երևում, իհարկե. Եվ դրա համար մենք մտածեցինք ամուսնուս հետ միասին, մենք մտածեցինք, որ կարելի են բացել մի այսպիսի կենտրոն, որը որ նաև առողջությանը կհետևի։ Այսինքն իհարկե մեր մոտ բժշկական կենտրոն չէ, բայց բոլոր դեպքերում սա յոգաստուդիան դա այնտեղն է, որտեղ կարելի է շտկումներ կատարել առողջության հետ կապված, օրինակ մարդիկ կան, որ գլխացավեր են ունենում, մարդիկ կան, որ օստեոխանդրոզ են ունենում, նույնիսկ մասաժներ բան դրանք չեն օգնում կամ տալիս են կարճ էֆեկտ, այո, եւ ողնաշարի հետ խնդիրներ ունեցող մարդիկ, նույնիսկ բժիշկները իրանք են խորհուրդ տալիս զբաղվել, այո, զբաղվել յոգայով։ Ես միջոց գրտում անել Իլոնա Պաստորեն յոգա ստուդիա միայն մի գործակալություն դիմաց ոչ համար, ոչ համար, ազատ է, բոլորի համար ազատ է, առանց
այսինքն անկախ նրանց ամուսնացած եք, թե ոչ, կարող եք գտնել կամ ամուսնություն երջանկություն գտնելու խնդիր ունեք, թե արդեն գտել եք, կարող եք այցելել յոգա ստուդիա երջանկության գաղտնիքը նույն անունով, այո, նրանք իրարից անկախ են աշխատում, իրարից անկախ, այո, բոլորը, մեր մոտ յոգային կարանդիմ են և ամուսնացած մարդիկ, և այն մարդիկ, որոնք որ նոր են պատրաստում ամուսնանալ, եւ թե մեր միջոցով, թե առանց մեր օգնությանը, ոչ մի կապ չունի։ Ցանկացած մարդ կարա գա ու դիմի յոգայի։ Միայն թե բժիշկներից ինչ որ որևէ բան չլինի, հա, հակացություններ չլինի։ Իհարկե մեր մասնագետները, յոգա ինստրուկտորները, իրանք բոլորը սերտիֆիցիրված մասնագետներ են, ամենասկզբից պետք է իրեն զրուցում են, հա, յուրաքանչյուր այցելուի հետ, առողջության հետ կապված, հա, խնդիրների մասին, և յուրաքանչյուր անձի հանդեպ իրանք ինդիվիդուալ մոտեցում են ցուցաբերում, այո, միանշանակ, որովհետև կարա մի խմբի մեջ լինեն մարդիկ, որոնք որ բացարձակ առողջ են, հա, իրանք ուղղակի յոգա է գալիս են, զուտ մարզվելու համար, որովհետև յոգան դա նույն մարզանք է, նույն ֆիթնես, իմ համար յոգան դա նույն ֆիթնես է, բայց պարզապես ավելի կատարելագործված իմ կարծիքով, յոգան ունի 1000 դարերի պատմություն, և ինստումա հենց դա ցույց տվեց, տարիները ցույց տվեցին, որ դա ինքը ունի իրոք ռեալ է, առողջ առար է, և իմեն պրավը նսուշիտվավանյան։ Որովհետև յոգան դա ինքը ոչ միայն առողջացնում է ներսից, մենք կարող չմանանք է, որ որևէ ինչ-որ խնդիրներ ունենք, այո, բայց ինքը և առողջացնում է, և երիտասարդացնում է, ես ուզում եմ հատուկ շեշտը դնեմ աղջիկներ կանեք դրա վրա, և ֆիգուրան է ինքը կարեկտիրովկային ենթարկում, ընդ որում որևէ ինչ-որ դիետաներ, օրինակ ես ասեմ, ես անձամբ նիհարել եմ յոգա պարարտելով, որտեղ ես ինքս զբաղվում եմ յոգա, և բացարձակ ոչ մի դիետաներ չեմ պահպանել, ոչ մի բացարձակ ուտելու հետ կապված ոչ մի սահմանափակումներ չեմ ունեցել, զուտ ասեմ ջուր մի քիչ, դե դա բոլորն են ասում, ջուր մի քիչ կարելի շատ օգտագործել զուտ, և զբաղվել եմ յոգա, դա հաճույք է, յոգա դա թե հետո երիտասարդացնու, ես համաձայն եմ, որ երիտասարդացնող մեծ հատկություն ունի, որովհետև նաև մտքերը, հա, հոգեվիճակն է փոխում, իսկ երիտասարդացնը հենց հոգեվիճակ է առաջին հերթին։ Ստրեսներից ազատում եմ առաջի հերթին, օրինակ մեր մոտ գալիս են աղջիկները աշխատանքից հոգնած բոլորը, ասենք կստացի ոչ միայն աղջիկները, տղաներն են, նույն բանը, իրանք բոլորը աշխատանքի վայրում հոգնած գալիս են, լարված, իհարկե ստրեսներ, գալիս են մեզ մոտ, ու դիտեք ինչ ավտոմատիկան այնպիսին է, որ լրիվ դու մոռանում ես, այդ ամեն ինչը գնում է հետին պլան, հավատացեք, որ իսկ մեր ստուդիան ինքը այնքան գեղեցիկ է, նմանը չկա Երևանում, իմ միջավայրից ասեմ, մենք ունենք այդ պանո, ամբողջ պատով մեկ, ծով, պալմը, պիսոկ, սոնցը, այսինքն դու լրիվ տեղափոխում ես իրականությունից, ու նայում ես այդ ծովին, հա, պատկերացնում ես, որ դու հենց ծովի ապրում ես գտնում, նե մաքրության ու սիրունության մասին էլ չեմ ասում, իսկ ինստրուկտորը ինքը այնքան բարի համբյուր է, որ հավատացեք ամեն մեկի հետ, ամեն տեղ չէ, որ այդպես է, իսկ մեր մոտ հատուկ հենց մեր պահանջը նրանում է, որ մենք կցանկանանք, որ յուրաքանչյուր մարդը, որը որ մեզ դիմում է, նա անպայման բավարարված գնա մեզ մոտից։ Իսկ այս ժամերը ինչքան է հեղափոխությունը։ Ուրեմն մենք մեր մոտ հիմա երեկոյան ժամերն են, որովհետև հիմնականում մեր մոտ աշխատող մարդիկ են գալիս, և մեր մոտ 7-15 սկսում էր բան պարապունքը ամեն օր, և տևողությունը 1.5 ժամ։ 1.5 ժամ։ Այո, 1.5 ժամ է տևում, այո, այդ 1.5 ժամվա ընթացքում մարդը լրիվ ռիլաքս է անում, հատկապես յոգայի պարապունքի վերջում, այդտեղ շավասանա ենք անում, շավասանը դա նշանակում է ռիլաքս դիրք է, որը որ լրիվ այդ 5 կամ 10 րոպեվա ընթացքում բացարձակ դու անջատվում ես, անջատվել նշանակում է կիսա, նում, կակ բեդա քնին համարժեք, ինչ-որ տենց ռիլաքս բանա տեղի ունենում, որ այդ նա հավասարազոր է ամբողջ գիշերը քնելու, պատկերացրեք այդքան ինքը հանգստացնում է մարդում, այնպես վերականգնողական, այո,
Ելից կար, բայց ասեք մեր մոտ այն մարդիկ, որ նույնիսկ մի ամիս մեր մոտ գալիս են, արդեն իրանք նույնիսկ ժպիտն ա փոխվել, նույնիսկ մարդն ա փոխվել, որովհետև Կրվա Բրաշինյան ինքը լրիվ ամբողջովին փոխվում է, մարդը ավելի փայլուն է դառնում, այդ աչքերի տակ այդ ամեն ինչ վերանում է, կինը երիտասարդանում է, դա միանշանակ, մարմինը կարեկտերով կա է ենթարկվում, առանց որևէ, ընդ որում այնտեղ, եթե ինչ-որ մեջին պետք է նիհարել, ապա ինքը նիհարում է, բայց ի տարբերություն ֆիտնեսից ինքը արագ չի նիհարել, ես ուղղակի կուզենայի դրա մասին էլ ասել, բայց ինքը արագ չի նիհարելու, բայց ինքը դրա հետ միասին ինքը ձգում է, դուրս ֆիտնեսի ժամանակ կարա մի ամսվա մեջ 20 կիլո քցին, թե քանի կիլո քցում է, բայց արդեն մաշկը սկսում է սենց անգները թափվել եւ այնտեղ արդեն սկսում է կարեկտերովկայի կարիքը, իսկ յոգայով այդպիսի խնդիրներ չի հանդիսանում, այո, չի լինում, եւ տոյս նիհարումը ավելի դանդաղի տեղի ունենում, բայց ավելի չոտկա, տոյս նույնիսկ եթե դու որոշ ժամանակ դադարես յոգայով զբաղվել, չի վերակա, դու չես չաղանում նորից, իսկ կանանց տղամարդկանց երկանց համար էլ, այո, մենք միասին են, այո, պարախում, բայց կան նաև առանձին խմբեր, որոնք որ, այո, զուտ կանանց համար, լինում են, որ կանեք հղի են, բանա, ուզում են յոգայով պարապես, բավեն, բայց մենք ճիշտ ասած հիմա դեռ ես անճիղ ասած ես եմ վախենում այդ պատասխանատվությունը վերաբերեցնեն, այն որ քաղաքները մեր չեն գրանցում պատասխանատվությունը, բայց այո, դեռ չէ, այո, բայց post բանը հղույցունից հետո արդեն վերականգնողական որպես յոգա համեցեք, խնդիր չկա, մի անգամից ամեն ինչը դա կազմվածքը կվերադառնա իր վերականգնումը հին չափսերի, այնպես որ կարծում եմ, որ մեր մոտ ցանկացած այցելուն կստանա այն ինչ որ ինքը ակնկալում է ստանալ, շատ կարևոր է սա, ես ուզում եմ Իլոնա, այսինքն բոլորը կարող են գնալ յոգա ստուդիա, ուրեմն պարապմունքները բոլորի համար են, բայց հատուկ ինչ-որ արտոնություններ կան նրանց համար, ովքեր որ գրանցված են ձեր ամուսնական գործակալությունում, գեղեցկացնում եք հետո նոր ամուսնական, այո, այո, դա իհարկե, բայց դա այնքան կոնֆիդենցիալ է, որ նույնիսկ այն մարդիկ, որոնք դրանք միասին են պարապում, իհարկե մեր ամուսնական գործակալությունից են իրանք պարապում, բայց դա կոնֆիդենցիալ է, այնպես որ ոչ մեկը դրա մասին չգիտի, ոչ խումբը, այո, խումբը ոչ մի բան տեղյակ չէ, դա մեր ներքին աշխատանքն է, կոնֆիդենցիալ եւ փակ, այնպես որ դրա մասին չպետք է խոսածվի, շատ լավ, շատ հետաքրքիր է, իսկ հիմա տեղեր կան գրանցվելու մասին, այո, ցանկացած մարդ կարող է զանգահարի մեզ, եւ մենք իհարկե բոլոր նույն հեռախոսահամարով 010-5760-6 նույն համարով, այո, իսկ կայքը կամ Facebook-յան էջ ունեք յոգայի, մենք ունենք եւ յոգայի Facebook-յան էջ Yoga Studio The Secret of Happiness, եւ ունենք իհարկե մեր կայքը armhappy.com, որտեղ կա նաեւ ինֆորմացիա յոգայի մասին, ամբողջը այնտեղ կա, եւ ցանկացած մարդ կարող է մեզ զանգի, այդ ինֆորմացիան մենք իհարկե բանավորել կտանք իրեն, ընդքս շատ կարևոր է, որ նաեւ հատուկ նշեց, հա, հավաստագրով սերտիֆիկատով նաեւ մասնագետը յոգայի, որովհետեւ հիմա յոգան ամբողջ աշխարհում է շատ մեծ տարածում եւ յոգայի մասին իհարկե իր մասին խոսելու կարիք չկա, բայց այստեղ խնդիր կա, որ մենք ունենք շատ տարբեր մասնագետներ, շատ կարևոր է, որ պրոֆեսիոնալ լինի մարդի չնայեն։ Շատ շնորհակալ եմ Իլոնա, մենք շատ քիչ ժամանակ ունենք, ես ուզում եմ վերադառնանք հա երջանկության ամուսնական գործակալության հետ կապված, այս շրջանում բնականաբար ավելի կարելի ասել, որ ակտիվանում է ինչ-որ, ոչ թե ամուսնություններ, այլ գրանցումը, կարող եմ ասել, որ մարդիկ ավելի ցիկի ժամանակը ցույց է տալիս, որ մարդիկ ավելի ազատ են դարձել, հա, այսինքն այն ժամ առաջ, օրինակ 7 տարի առաջ, հա, 6 տարի առաջ ավելի վախմախելում են զանգում, իսկականից մենք հեռախոսով մոտ մի 20 րոպե զրուցում ենք իրար հետ, որ նոր մարդը համարձակվում է գար
արդեն օֆիս։ Հիմա արդեն նման բաներ չկան։ Մարդիկ ռիսկով զանգում են, հանդիս խոսում են, հարցնում են, հարցերը տալիս են, պատասխանները ստանում են եւ արդեն որոշումը կայացնում են իհարկե գալու համար, բայց ու նշեց են որ յուրաքանչյուր այցելուին մենք ժամ ենք նշանակում, ամենց որ ինքը ուրիշ այցելուի հետ ինքը չտեսնի, դաժա նույնիսկ այո, նույնիսկ դրամասնենք մենք մտածում, որ իրենք շատ կոմֆորտ զգան, հա, մեր մոտ, ասենք որովհետեւ օրինակ առաջ այլ օֆիսն որտեղ մենք առաջ գտնվում ենք Օրիոնի վրա ենք առաջավը, այդտեղ տարբեր օֆիսներ են ու նույնիսկ դա էլ վատ են զգում մեր հաճախորդներս, ասում են դա իրավ բաները տեսան կամ ինչ-որ բան, իսկ հիմա մեր մոտ այնպես է արված, որ սա միայն մերն է, հա, այնպես որ այլ մարդ չի լինելու, ցանկացած մարդ կարա մեզ մոտ գա ու ինքը վստահ լինի, որ ասենք անցանկալի մարդիկ իրան չեն տեսնի։ Սա շատ իսկապես կարևոր է եւ եթե, այսինքն, ես միշտ եմ կարծիքին եմ, որ այսպեսի է իհարկե մտավախությունները, ինչ որ պետք չի, երբեք պետք չի ու չպիտի կարողանան խանգարել երջանկությանը, սա ճիշտ չէ։ Այնուամենայնիվ, եթե այդպիսի անհանգստություններ ունեք, փաստորեն ամեն մի փոքր ու նուրբ կետի մասին մտածել են գործակալությունում, այնպես որ կարծում եմ, որ իսկապես անձնական երջանկությունը հանդրելը եւ գտնելը սա շատ կարեւոր առաքելություն է։ Ի վերջո մենք մեր կյանքի ժամանակը պիտի կարողանանք ապրել եւ եթե սա մեզ ավելի երջանիկ է դարձնում, ուրեմն ինչու՞ չգործել։ Արդեն քանի տարի է գործում, լավ, հուլիսին կլինի ուղիղ 8 տարի, 8 տարի շարունակ երջանկության գաղտնիք ամուսնական գործակալությունը գործում է Հայաստանում, այնպես որ շատ վստահելի է եւ փորձն է շատ եւ հաջող ընտանիքների առումով ես կարծում եմ, որ իսկապես միշտ չէ, որ այդ հնարավորությունը նույնիսկ կարող է այն պատահականություններն են քաշած են, եթե դու կես պահին նայում եք եւ այս հատվածը հենց հաղորդման համընկա, գուցե սա հենց ինչ որ նշան է, որ ձեր երջանկությունը կարող եք այս ճանապարհով գտնել, ամեն դեպքում պետք է փորձել անընդհատ գտնել այդ երջանկությունը։ Իզոնա, շատ շնորհակալ եմ, որ այստեղ եք, ինձ շատ հաճելի էր, ես ուզում եմ, որ միշտ շատ հաջող լինեն, հա, ձեր ընթացքը, որովհետեւ նորից ասեմ, սա իրականում հենց երջանիկ երկիր ու երջանիկ մարդկանցով է հենց երկիրը ու ազգը դառնում ավելի երջանիկ։ Եթե անձնական այս ճակատում երջանկությունն ապահովված է, ուրեմն շատ խնդիրներ իսկապես լուծված կարելի է համարել։ Շատ շնորհակալ եմ, որ այստեղ եք։ Ես ունեմ շնորհակալ Լիդիան, որ դուք հենց ճիշտ հասկանում եք մեր գործունեությունը ու ճիշտ ձևով կարողանում եք մեզ ներկայացնել, հա, շատ շնորհակալ եմ։ Ես եմ շնորհակալ, իսկապես հրաշալի գործունեության համար նաև։ Սիրելի հեռուստալիտողներ, մեր տաղավարում երջանկության գաղտնիքը ամուսնական գործակալության եւ երջանկության գաղտնիքը յոգա ստուդիայի տնօրեն Իլոնա Բաղիշյանն է։ Իսկապես շատ կարևոր է, որպեսզի մենք կարողանանք մի քիչ մտածել մեր մասին, մեր երջանկությունը գտնելը սա նույնպես մեր մասին մտածելը, մեր առողջության մասին հոգտանելը սա շատ կարևոր է, եւ սա պիտի դառնա կենսակերպի վերջո։ Շատ ուրախ եմ, որ անկախ ամուսնական գործակալությունից յոգա ստուդիան գործում է, հենց կարելի է զանգահարել նույն հեռախոսամարով 010-57-60-06, ընդ որում տեղներ նշանակություն ունի, որ շատ հարմար է օրվա բոլոր ժամերին կարելի է այցելել, հարմար է, այսինքն բոլոր ժամերին կարելի է այդտեղ հանդիպել, Տաշիրի հարևանությամբ է գտնվում։ Սիրելի հեռուստատեսողներ, իսկ ինչ վերաբերում է ամուսնական գործակալությանը, իսկապես շատ անձնական նաև նամակներ են ստանում եւ շատերի նաև հեռավտազանգեր այս խնդիրը խուզում։ Իրականում պիտի մենք կարողանանք ի վերջո դրամատրվել, հասկանալ, եթե անձնական կյանքում ինչ-որ բան այն չէ, չէ կարողանում գտնել միակի, դրա մեջ ոչ մի բացական բան չկա, պետք է մարդ փորձի գտնել իր երջանկությունը։ Եվ ամուսնական գործակալությունների միջոցով աշխարհի վիճակագրությունն այդպիսին է, ամբողջ աշխարհում շատ ավելի շատ հաջող ամուսնություններ են կնքվում։ Երևի մենք ամեն ինչում փորձում ենք առաջ անցնել, ժամանակի համընթաց քայլել, երևի պիտի այս հարցում են հասկանան, որ իսկապես երջանկությունը փնտրելու համար միշտ ճիշտ ժամանակն է։ Եվ եթե գիտենք, թե որտեղ այն գտնել, ուրեմն մենք իրավունք ունենք գտնելու ու գտնելու այդ երջանկությունը։
հարաբերություն է։ Ես ուզում եմ, որ ավելի շատ լինեն մարդիկ մեր երկրում, մեր երկրից դուրս, ավելի շատ լինեն հայեր, որոնք իրենք իրենց երջանիկ կհամարեն։ Երջանկությունը հենց երևի այս դաշտում պետք է փնտրել։ Այս ճանապարհով է, որ հնարավոր է իսկապես ազգի ճակատագիրը փոխել ու դարձնել շատ ավելի երջանիկ։